Հիմա ուզում եմ մի հարց հնչեցնել, որը կարծում եմ դալիճում իմ կողմից, նաև շատերի կողմից լսված խոսքի պատճառով հստակեցման կարիք ունի, խոսքը կրկին վերաբերվում է ընտրություններին, պարոն վարչապետ, տպավորություն է քննարկումից կարող է ամենայն դեպս ստեղծվել, որ երբ մենք խոսում ենք ընտրությունների մասին, միակ հանգարող հանգամանքը դա ձեր որոշումն է կամ մեր որոշումն է կամ ինչ-որ հրաժարականն է, այնինչ ես կարծում եմ մենք պետք է միանշանակ նշենք, որ ընտրություն կարող է տեղի ունենալ, երբ որ վարչապետ չի ընտրվում և դրա հետ կապված հստակեցում պետք է լինի, և դրա համար մենք պետք է ունենանք նաև ազգային ժողովի մեր գործընկերների համաձայնությունը, քննարկումը առնվազն, որի առաջարկը բազմաթիվ անգամ հնչեցվել է, և այստեղ հնչեցված այն միտքը, որ բա հրաժարական տվեք, ի՞նչ է հրաժարական տալիս, դրա մասին չի խոսքը, խոսքը գնում է նրա մասին, որ ըստ գործող օրենքի այսօր կա մեկ ձև, ազգային ժողովը երկու անգամ պետք է չընտրի վարչապետ։ Ես որքանով հասկացա մեր գործընկերների արձագանքից, մենք տեսնում ենք, որ պատրաստ է նման քննարկումը սկսելը, և ենթադրում եմ, որ դրանք կհետևեն ավելի հստակ քայլեր, օգտագործելով ժամանակը հնչեցրեցի ինձ անհանգստացնող մտահոգությունը, հիմա հնչեցնեմ հարցը, որը մի քիչ այլ բանի է վերաբերվում։ Այնուամենայնիվ, հարգելի գործընկերներ կառավարության, բոլոր մեղադրանքների շրջանակում, որոնք հնչեցվում են նաև ևս մեկ մեղադրանք, արդեն երկար ժամանակ է, այն է, արդյոք այսօրվա կառավարությունը ձախողել է համաճարակի դեմ պայքարը, թե ոչ։ Ես կուզենայի դրա պատասխանը լսել։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Արդեն բավականին երկար ժամանակ աշխարհում տասնյակ հազարավոր մարդիկ ամեն օր կամ միլիոնավոր մարդիկ արդեն մահացել են կորոնավիրուսից, տասնյակ հազարավոր մարդիկ ամեն օր մահանում են։ Հիմա երբ որ ժամանակին հնչում էր քննադատություն, որ Հայաստանի կառավարությունը ձախողել է կորոնավիրուսի դեմ պայքարը, դրա համար բերվում էր շատ կոնկրետ երկրի օրինակ, ասում են, այ տեսեք, այս երկրում ինչ է կատարվում, տեսեք Հայաստանում ինչ է կատարվում, և մենք այն ժամանակ ասում էինք, որ այս պատմությունը մի օրում, մի ամսում, մի շաբաթում չի վերջանալու, այսինքն այդ մեղադրանքի անկյունաքարը այլ երկրի հետ համեմատությունն էր։ Հիմա երբ որ այդ երկրում, որը համեմատվում էր, ընդհանուր դեպքերի թիվը 70-80 հազարով անցնում է, երբ որ մահերի թիվը անցնում է, ոչ մեկ չի արձանագրում դա, չի ասում, որ այն ժամանակ, որ մենք ցույց ենք, ապացույց ունենք, որ Հայաստանի կառավարությունը ձախողել է կորոնավիրուսի դեմ պայքարը, ժամանակի ընթացքում ապացուցվել է, որ կառավարության ասածը ճիշտ է, որ մի քիչ եկեք սպասենք, տեսնենք ինչ է լինում, հետո արդյունքները ամփոփենք։ Եվ սա ընդհանրապես գուցե մի քիչ լավ համեմատություն չի, լավ կոնտեքստ չի, որովհետև սա համաշխարհային գլոբալ ողբերգություն և դժբախտություն է, բայց երբ որ ասում ենք ձախողել է կորոնավիրուսի դեմ պայքարը, ում հետ և ինչի հետ ենք համեմատում, պետք է դնել համեմատության մեջ։ Այո, կարող ենք ասել, որ մարդկությունը կորոնավիրուսի դեմ պայքարը ձախողել է, բայց կարող ենք նաև արձանագրել, որ իրողությունը դա, որ այդ հիվանդության բուժումը չկա, գոյություն չունի, ինչու է տարածվել կորոնավիրուսը ամբողջ աշխարհով, որովհետև չէր կարող չտարածվել, չկա ուրիշ տարբերակ, այնքան ժամանակ, քանի դեղամիջոցը կամ պատվաստանյութը չի գտնվել, իսկ այսօր ասում եմ, այն հիմքը, որը դառնում էր Հայաստանի կառավարությանն ուղղված ձախողման մեղադրանք, այդ հիմքը այլևս գոյություն չունի, որովհետև այն երկիրը, որը մեզ ցույց էր դրվում, ցավոք սրտի այսօր դեպքերի թվով 80 հազարով մոտավորապես անցել է, ընդհանուր դեպքերի թվով, և մահերի թվով է ցավոք սրտի անցնում է, սա լավ համեմատություն չի, խոսակցություն չի, բայց իրողությունները սրանք են։
Հաղեք արտահայտությունը, հաղեք։ Հաղարակություն։ Երեք գործեր ենք ուղարկելու, տեսնենք ինչ եք անելու։ Լրեք միան։ Ձեզ ծրելապետ բոլորիդ։ Հայտարարություն։ Տեքին, եւ որ ձեր իրավունքները կխախտվեն, կգնաք հաճիքով կհամակերպվեք։ Քանի որ այդքան ինչ որ բան չի նշանակում, որ ձեզ պատասխան գնա արի։ Անցի, անցեք։ Անցեք, անցեք։ Անցեք, 3 գործ դեր